Պատմության հայկական օրը։ Ապրիլի 10-ը։ Իրադարձություններ Հայաստանի եւ հայերի շուրջ։ 1840 թվականի այս օրը Նիկոլայ Առաջինի հրամանով Այսրկովկասի վարչական նոր բաժանմամբ ստեղծվեցին Վրացայի մերեթական նահանգը եւ Կասպիական մարզը։ 1828 թվականի մարտի 21-ին ստեղծված Հայկական մարզը, որի տարածքը մտցվեց Վրացայի մերեթական նահանգի մեջ, դադարեց գոյություն ունենալ։ Հայկական մարզի վերացումով խորտակվեցին հայկական ինքնավարության վերաբերյալ հայ հասարակաղակական գործիչների պատրանքները։ 1941 թվականին ամենայն հայոց 129-րդ կաթողիկոս Գևորգ Չորեկչյան ստանձնում է ամենայն հայոց կաթողիկոսի տեղապահի պաշտոնը։ 1961 թվականին տեղի ունեցավ նվագախմբի տղաները հերոսական կատակերգության մոսկովյան պրեմիերան։ 1992 թվականին Լեռնային Ղարաբաղի Մարտակերտի շրջանի Մարաղագյուղում ադրբեջանական զինված ուժերը իրականացրին խաղաղ բնակչության կոտորած։ Ըստ տարբեր տվյալների Մարաղայում սպանվել է ավելի քան 57 քաղաքացիական անձ եւ ավելի քան 60-ը գերի են վերցվել, որոնցից 9 երեխա եւ 29 գին։ 2001 թվականին Քիվեստում 4 օր շարունակված բանակցություններից հետո Հայաստանի ու Ադրբեջանի առաջնորդները մեկնեցին Վաշինգտոն նախագահ Ջորջ Բուշի հետ հանդիպելու։ Երեք նախագահների համատեղ հանդիպում, սակայն, այդպես էլ չեղավ։ Ալիևն ու Քոչարյանը առանձին-առանձին բանակցեցին Սպիտակ տան ղեկավարի հետ, ինչը հուշում էր, որ կողմերին չի հաջողվել ցանկալի արդյունք արձանագրել։ Տարիներ անց Մինսկի խմբի ռուսաստանցի նախկին համանախագահ Վյաչեսլավ Տրուբնիկովը բնդել էր Ադրբեջանի։ Նախագահը այդ օրերին պատրաստ էր գնալ տարածքային զիջումների։ Ֆլորիդայից վերադառնալով Բաքու Ալիևը էլ ավելի կոշտացրեց դիրքորոշումը, բանակցային գործընթացը փաստացի մտավ փակուղի։ 1998 թվականի պալատական հեղաշրջումից հետո այնքան շատ են եղել ազգային գաղափարներ շահարկողները եւ այնքան են ապակող նորոշել հայ հասարակությանը, որ շատ շատերը այդպես էլ չեն հասկացել, թե ինչու տեղի ունեցավ 2020 թվականի ազգային աղետը։ Սակայն, դեռևս 2001 թվականին, այս օրը, ապրիլի 10-ը, Ինվանո Սիրադեղյանը գրել է. Հայաստանի մթնոլորտը կարիք ունի միանգամից մաքրվելու ասիական բաղնիքի այն գարշահոտից, որը կախված է մնում օթում աշխարազորի եւ մեդրեսների սաների խմբակային ու զանգվածային լոգանքից հետո։ Դրամաբանական ավարտը անհրաժեշտ է, որ ժողովուրդը հասկանա, որ գերագույն ազգային գաղափարը ունեցած երկիրը շենացնելն է եւ որ երկիրը մարդու նույն տունն է, ոչ թե ապուպապի գերեզմանին կից սպասարկող անձնակազմի բուդկա։ 2017 թվականին Լևոն Տեր Պետրոսյանը միակ քաղաքական գործիչն էր, որ զգուշացնում էր. Ղարաբաղյան կարգավորման գործընթացի ձգձգումը եւ ստատուս քվոյի պահպանումը պատճառ է դառնալու բազմաթիվ նորանոր զոհերի, որոնք որևէ արժեցող նպատակի չեն ծառայելու, քանի որ ավելի լավ լուծում, քան այն, ինչ ներկայումս դրված է բանակցությունների սեղանին, այսուհետև չի լինելու։ Այլ բան ակնկալելը սին պատրանք է եւ մեծագույն հանցագործություն մեր ժողովրդի հանդեպ։ Այսօր ծնվել են 1932 թվականին ծնվել է աշխարհահռչակ դերասան, Ոսկե գլոբուս մրցանակի կրկնակի դափնեկիր եւ Օսկար մրցանակի թեկնածու եգիպտացի Օմար Շարիֆը։ 1991 թվականին նա խաղացել է Մայրիկ ֆիլմի գլխավոր դերերից մեկը։ Մայրիկ ֆիլմում նկարահանվելու համար Օմար Շարիֆին արգելել են մուտք գործել Թուրքիա։ Հենց այս հանգամանքով էլ պայմանավորված է հանրահայտ դերասանի անունը մեր խորագրում ներառելը։ Այսօրվա մյուս ծնունդների, իրադարձությունների եւ տոների մասին ավելին իմանալու համար հետևեք այս տեսանյութի նկարագրության մեջ զետեղված հղմանը կամ armenlur.am կայքի պատմության հայկական օրը խորագրին։ Մի մոռացեք բաժանորդագրվել այսօր TV մեր ալիքին։